Ես ու մի հատ հիպոթետիկ իրավիճակ ներկայացնեմ, որ հանկարծ որևէ падգամավորի մերժվի գախնի նյութերին ճանոթանալու հնարավորությունը։ Ուղղակի հիպոթետիկ վիճակ, որ ա падգամավորը կամ x падգամավորը հանկարծ այդ նյութերին ճանոթանա, ունենալով առաջնային մանդատ ընդրված ցնելով ազատ արդարտ հապանցիկ եւալեն ընտրությունների միջոցով։ Դա առաջին հարցը, երկրորդ հարցը արդեն կանալ արդյունքային ծուսանիչների հետ կապված է։ Ձեր բոլոր արդյունքային ծուսանիչները 24 նումի ծրագրով 24-ը ծրագրով 25 տիվնա։ Այսինքն արդյոք դա չի ազատում հաշվետվողականությունից, այսինքն՝ այն տարի, որ մենք կանգ քննարկենք կամ 23 թվականին քննարկենք 22 թվականի բյուջեի կատարողական, արդյունքային ծուսանիչներ չեն ունեն։ Հասկանու՞մ դուք 23 թվականի ամար որևէ արցունք չեք դéré, բայց առաջի հարցը դուսեմ էլի, եթե որոշակի ժամանակ կատկացված հարցերին պատասխանելու համար այ այդ հիպոթետիկ իրավիճակը ներկայացնել, որ կարող է ինչ-որ падգամա որ չունեն այ դոպուսկը, եւ եթե տենզբան տեսականորեն նույնիսկ հնարավոր չի, այս ամբողջ գործընթացը ինչո՞վ պայմանավորված։ Շնորհակալություն։ Բարո, բարո Խաչատրեանը, օրենքների ընդունումը ձեզանից է ակավաց, դուք եք ընդունում։ Ընդունում եք օրենք որպիսի հնարավորություն լինի դուք ցանոթ բայց դու մի բան իմացեք որ դուք գործ ունեք հատուկ ծառայությունների հետ այնտեղ այնպեսի թղթեր կա որ ինձ էլ չեն թողու մոտիկան դες որ դերս թողն։ Նրանց հետագա քիք հարց եք տալիս։ Բյուջեի մասին հարցը որ կնայ։ Բյուջեի մեջ էլ բյուջեի մեջ էլ թողեր կա որ նման հարցերը առաջացնում։ Ոչ թե ձեր եւ ի՞նչև ի՞նչ տարբերություն կա՝ լ պատգամավոր ԱԻ-ի եւ պատգամավոր Ֆ-ի մեջ, ի՞նչ տարբերություն պետք կլինի, որ հիպոթետիկ իրավիճակ ստերցվի, որ պատգամավոր ԱԻ-ը չստանային դոպուսքը, որը ստանալուա պատգամավոր Ֆ-ն։ Շատ լավ։ Շատ լավ, շաչ, շաչ։ Անդրված agent-ներին մենք դեմ ենք։ Իհարկե։ Ագենտներին շուտ ոչինչ հասարակ, պարոն Հակոբյան։ Եթե հիպոթետիկե դաս ու հայդրյան ճանաչենք ժամանակի ճիներում։ Պարոն Մինասյան, խնդրեմ։ Պարոն Խաչատրյան, անցնենք ուրիշ։ Ձեր գործընկերոջը տվեք հնարավորություն նախաքննության իրավունքը։ Պարոն Խաչատրյան, դուք միա միջում եք, դուք ունենաք հնարավորություն օրենքի շրջանակում դրսոց ուջել, բայց պարոն Սարգսյանի ասածին լուրջ վերաբերվեք։